Պարոն Պետրոսյան, Արարատ Միրզյանը վերջերս նոր նախագիծ է ներկայացրել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքով փոփոխություններ կատարելու վերաբերյալ, որով ընդդիմադիր խմբակցությունները մեկ ընդհանուր թեկնածու պետք է առաջադրեն։ Այսպիսի կարգավորմիջ եք կարծում, արդյոք կարողանան ընդդիմադիրները մեկ թեկնածու առաջադրել, թե ոչ։ Ոչ թե կարողանան առաջադրել, ընդդիմադիրները շատ թեկնածու կարող են առաջադրել, այլ է հարցը, որ իրենք այդ համամասնությունը այլ կերպ են տեսնում։ Այստեղ ոչ թե թեկնածու առաջադրելու հնարավորությունը շատ կարող են առաջադրել։ Մենք շատ լավ մասնագետներ ունենք ուսակցության ներսում, նաև իրենց թե մասնագիտությամբ, թե աշխատանքային փորձով, նախկին աշխատանքային գործունեությունը նկատի ունեմ, որ կարող են լիարժեք մասնակցում ունենալ։ Այստեղ նորից եմ ասում, այլ է խնդիրը, որ նրանք այլ համամասնություն են տեսնում, համենայնդեպս թող նախագիծը ներկայացվի խմբակցությունը քննարկի և մեր դիրքորոշումը արդեն այն։ Հանուն ճշմարտության պետք է ասեմ, որ հնարավոր չէ այդ մարմինները ձևավորել այնպիսի անձանցից, որոնք 100%-անոց ապակաղակական լինեն, որովհետև ինչպես էլ ցանկանանք, միևնույնն է, ստացվում են դեպքեր, երբ նման մարմիներում ընդգրկվում են մարդիկ, ովքեր ասենք այս կամ այն կուսակցության շարքերում են եղել, կամ իրենց գործունեությամբ ասենք հարել են այս կամ այն կուսակցությանը։ Եթե ուզում եք իմ անձնական կարծիքը իմանալ, սա զուտ իմ անձնական կարծիքը, ես ընդհանրապես ավելորդ եմ համարում նման մարմիներ ստեղծելը։ Իհարկե, այստեղ կա միջազգային առանձին կառույցների առաջ ստանձնած պարտավորությունները կատարելու խնդիր, բայց ում են պետք այդ մարմինները, արդյոք մենք լրացուցիչ հոգս չենք դնում պետական բյուջեի վրա, լրացուցիչ ծանրություն չենք դնում, ում են պետք այդ մարմինները, եթե ոստիկանությունը, ազգային անվտանգությունը, դատախազությունը, օպերատիվ ծառայությունները իրենց բարձունքի վրա միշտ գտնվում են, այսինքն միշտ հետևողական լինել, իրենց պարտականությունները անշեղ կատարել, հավատացեք, այս մարմինների գոյությունը այդքան անհրաժեշտությունը դեռ չի ընդունվի։ Դրանք երևի թե պետք էլ չեն գա, եթե միշտ, նորից եմ ասում, իմ նշած մարմինները մշտապես հետևողականորեն կատարեն իրենց պարտականությունները։ Սա իմ կարծիքով ընդամենը այդ ստանձնած պարտականությունները, պարտավորությունները կատարելուն է ուղված, որը իմ խորին համաձայնությամբ առանձնապես մեծ արդյունք չի տալու։ Տեսեք, մենք 2011 թվականին, երբ ընդունվեց հանրային ծառայության մասին արդեն նախկին օրենքը, դրանով ստեղծվեց բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով, այսպես ասած բումեր դա առաջացրել, ասում են, այ հիմա կտեսնեք, բայց ես չեմ հիշում այդպիսի դեպ, երբ այդ հանձնաժողովը որևէ պաշտոնյայի իր հակաօրինական, ասենք իր ոչ սազական կեցվածքի համար, էթիկայի կանոններ խախտելու համար որևէ պատասխանատվության ենթարկվեց, աստիճանաբար այդ մարմինը արդեն ընկալվեց միայն որպես հայտարարագրեր լրացնելու, հայտարարագրեր ներկայացնելու օրինականությունը հսկող մարմին։ Հիմա նույնն էլ ես ենթադրում եմ, որ կարող է սպառնալ այդ ճակատագիրը, սպառնալ այս ստեղծվելիք մարմինը, որ սկզբում ինչ-որ ոգևորություն լինի, ահա կտեսնեք, բայց իրականում, նորից եմ ասում, նա ոչ այլ ինչ անում, եթե ոչ գործող իրավապահ մարմինները, կարող է մեկ-երկու ինչ-որ ձևական իրավասություն սահմանվի, բայց ես չեմ կարծում, որ այդ մարմնի գործունեությունը կարող է ասենք ապահովել առանց նախաքննության մարմնի, հետաքննության մարմնի, դատախազության Պետրոսյան, գործող մարմինների կոռուպցիայի դեմ պայքարը ձեզ բավարարում է և հանձնաժողովի ստեղծման իմաստը չեք տեսնում։ Ես ասում եմ, դա իմ անձնական կարծիքն է, իհարկե բավարար չէ, հիմա եթե ես կանգնեմ ասեմ, որ երկրում կոռուպցիայի դեմ պայքարը բավարար է, համակարգային կոռուպցիայի, բայց նախ, եթե չեմ սխալվում, արդեն իսկ ամենաբարձր մակարդակներից հայտարարություն էր արվել, որ Հայաստանում այլևս համակարգային կոռուպցիա չկա։ Բայց եթե համակարգային կոռուպցիա չկա, եթե չեմ սխալվում, վարչապետներ չէ հայտարարել, կոնկրետ օրը, ժամը չեմ կարող ասել, բայց ես հիշում եմ այդպիսի հայտարարություն, եթե Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա, ինչի համար ենք ստեղծում ես մարմինը։ Ես դրա համար եմ ասում, ինքը նպատակը լավն է, իհարկե կոռուպցիան պետք է հնարավորինս բացառել, բայց եթե մենք հույս ունենք, որ այդ հանձնաժողովը ստեղծելով մենք կհասնենք Հայաստանում կոռուպցիայի ամբողջական բացառմանը, ես անձամբ այդպիսի ավելորդ լավատեսություն չէի շարժում։